Հայաստանի օրենքները կարող են նպաստել փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը, եթե դրանք չիրականացվեին կտորներով, ասում է Հայաստանի գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Այդ մոտ ձեռնարկությունների շղթա պետք է լինի համագործակցության առումով փոքր ու խոշորի միջև։ Նույն ասենք, թե ոլորտում պետք է թվականակով լինեն նմանատիպ ձեռնարկությունները, նույն աշխատանքը, նույն արտադրանքն են թվարկվում, որ ինդուստրիալ սխեմաներ ձևավորվեն։ Թե չէ նման է նրան, որ մենք տափաստանում տարբեր տեղերում ինչ-որ փոքր օազիսներ ենք ստեղծում։